Էս դարպասով, այդտեղ փակ է, էս դարպասով։ Փակ եք, դե։ Հələ մի վայրկյան, ժողովուրդ։ Այո, քննչական կոմիտե եմ շարժվում։ Այո։ Ես չեմ վախենում քննչական կոմիտեից։ Ինչ եք ուզում։ Չէ, մենք քաղաքացիները այդ անդերս դեմ են։ Հիմա այստեղ եթե ես մնամ, իրենք պիտի կալանքի որոշում կայացնեն եւ ինձ փախստական ներկայացնեն։ Ես փախստական չեմ։ Սրբազան հայր, ընդդիմադիրները, համաձայնությունը լինի, պատրաստ են։ Ինչ կա։ Ես կալանավոր եմ, կալանավորը կարող է լինել վարչապետի թեկնածու։ Դեռ կալանավոր։ Դեռ կլնենք։ Չնայած մեղադրյալի կարգավիճակ ունեք։ Գործողությունները Մայր Աթոռի դեմ։ Չի ավարտվել։ Եկեղեցու հաղթանակով է ավարտվել։ Նիկոլ Փաշինյանը կալանավորել։ Սրանցից ամեն ինչ սպասելու է, ամեն ինչ, ամեն այլանդակությունը սպասելու է։ Չեք թողնում մեքենայով գնամ, ես գնում եմ ոտքով։ Ոտքով չեք թողնում։ Հիմա ոտքով քայլելու ես դեպի Երևան։ Այո։ Սրբազան։ Ով, իրենք են փակել։ Թող իրենք ձերբակալեն։ Սրբազան, որ երկիրը եկեղեցին է, ժողովուրդը մի րոպե էլի, մի րոպե։ Սա Աստծո տունն է, սատանեն Աստծո տնից է վախենում։ Մի րոպե, ժողովուրդ, մի րոպե։ Մի հրեք, էլի ինձ, մի հրեք։ Սրբազան, մի րոպե, հաստան գնացեք։ Ազատ տեղ։ Ժողովուրդ, լռություն մի րոպե։ Սրբազան հայր, մի վայրկյան։ Սրբազան, մի Տիրոջ տնից մի գնա։ Սրբազան, սրբազան։ Սատանեն տիրոջից է վախենում։ Աղաչում եմ, մի կոտրվեք։ Խնդրում եմ։